Գյումրի ավիամոդելավորողների խմբակում պատերազմի ընթացքում և դրանից հետո սկսել են ավելի մեծ ուշադրություն դարձնել անօթաչու թռչող սարքերի մոդելավորմանը, այն որ վերջին պատերազմում Ադրբեջանին հսկայական առավելություն տվեցին հարվածային անօթաչու թռչող սարքերը, փաստել են բազմաթիվ հեղինակավոր ռազմական փորձագետներ։ Գյումրիում արդեն 4 տարի գործող ու մոտ 30 աշակերտ ունեցող խմբակի ղեկավար Խաչատուր Թադևոսյանն ասում է, հաջողության հասնելու համար նախ պետք է սկսել ուսուցումից, հետո թիմ ձևավորել, որպեսզի հնարավոր լինի ապահովել գործընթացի շարունակությունը, մինչև ռազմական նպատակներով անօթաչուների ստեղծումը։ Նրա խմբակներն ենք առաջի քայլով բացում, անօթաչու թռչող սարքեր արդյունավետ ենք զուտ ուսումնական նպատակների համար, սովորում են շրջանում վարել, չգիտեմ, ծրագրավորել, իրանք որպեսի ռազմական պայմաններում կիրառելու լինեն, դա արդեն այլ պայմաններ են պետք, այլ միջոցներ են պետք, չգիտեմ, դրիվ ուրիշ բան է, բայց մեկ է, ինչ էլ անենք, սկիզբը սա է, այսինքն մեր նպատակը էլի դա կա, ուղղակի այս պահին, որ ամենակարճ ճանապարհը սա է, Ավիամոդելավորողների խմբակի ղեկավարը պատմում է, պատերազմի օրերին ավելի մեծ տարիքային խմբերի հետ են աշխատել ու ուսուցանել անօթաչուների պատրաստման ամենապարզ մոդելները։ Ռազմական կիրառության համար անօթաչուներ ստեղծելը դեռ գործի կեսն է, պետք է նաև դրանք կիրառող մասնագետներ պատրաստել։ Որպեսզի անօթաչու թռչող սարքը զենք դառնա, ինքը նախ եւ առաջ պետք է կիրառելի լինի, այսինքն զինվորի մագարտակով պետք է կարողանա, զինվորը պետք է իրեն կարողանա օգտագործել, բայց դա էլ դեռ բավական չէ, այսինքն ռազմական տեխնիկան ինչպես է, այսինքն չգիտեմ, մինամյոտը կարելի է 5 տարի կամ 10 տարի դնել պահեստում, հետո հանել ինքը կկրակի, իսկ այս դեպքում անօթաչու թռչող սարքը երկար չէ, ինքը ամեն օր պետք է շահագործվի, կատարելագործվի, համապատասխանեսվի այդ ներդաշնակվի զինատեսակը զորքի հետ, դեմ շատ բարդ պրոցես է, հիմա աշխարհի մագարտակով էլ է, էլի, այնպես չէ, որ հեշտ ստացվում է, էլի, նույնիսկ այն երկրները, որոնք շատ մեծ քանակությամբ սարքեր ունեն, թռչող, էլի մասնագետի խնդիրը համար մեկ տեղում է, էլի, այսինքն ավելի դժվար է մասնագետ պատրաստելը, քան այդ թռչող սարքը պատրաստելը։ Խաչատուր Թադևոսյանը ուսումնասիրելով խոցված անօթաչուները եկել է այն համոզման, որ անօթաչուների համար անհրաժեշտ բոլոր սարքերը պետք է հայկական արտադրության լինեն, ոչ թե արտերկրից գնվեն։ Նկատենք, որ անօթաչուների միջազգային շուկայի հիմնական դերակատարներ Չինաստանը, Թուրքիան և Իսրայելն են։ Վերջին երկուսի արտադրածնել Ադրբեջանը լայնորեն կիրառում էր 6 շաբաթ տևած ռազմական գործողությունների ընթացքում։ Ոնց որ ամեն սարքը, որը դրվում է թռչող սարքերի վրա, իրանք հիմնականում, եթե ռազմական տեխնիկայի համար են օգտագործում, իրանք հենց այդ նպատակով է արդադրվել, հա, այսինքն այդ սարքերից, եթե մենք շատ էլ ունենանք, այս ոչինչ չի տալիս, հա, մենք մեր, ոնց որ մեր ունեցածով պետք է գա այդ ամենը կազմակերպում, թեկուզ ինքը ինչ-որ խնդիրներ ունենա, չգիտեմ, կաբի անվտանգության ոլորտում, ապահովության, թե կիրառելության, պետք է մաքսիմում հարմարեցված լինի Հայաստանի պայմաններին, օգտագործողին, զինվորին, առաջին հերթին զինվորը պետք է կարողանա կիրառել։ Ավիամոդելավորման խմբակում դասավանդող Սամվել Հովանիսյանը վստահ է, Հայաստանում անօթաչուներ ստեղծելու ներուժ կա։ Մենք աերոդինամիկան այստեղ դիապետում ենք անում ենք։ Եթե թուրքը կարող է դեսից դեսից մի տեղից օպտիկ կամ մի տեղից շարժիչ, մի տեղից աերոդինամիկա բերի հավաքի, այն դրոշակակիր բայրաղ թաղները օգտագործի, որ մեծագույն վնասներ մեզ, պատերազմի երկը կարելի ասել դրան որոշեցին, մենք արդյոք չենք կարող գոնե մոդելը, որը մենք կարող ենք ստեղ պատրաստել, իսկ օպտիկան և շարժիչները գնել դասից, ինչո՞ չափով մենք ավելի էժան կարող ենք ասել արդյունքի, քան Թուրքիան են հասել։ 12-ամյա Թամարա Հովանիսյանը դեռ չի կողմնորոշվել ավիամոդելավորմամբ լրջորեն կզբաղվի, թե ոչ, բայց սիրով է գալիս խմբակ։ Սիկ իմ 4-րդ մոդելս է, բայց ես մեծ լճ եմ սարքել։ Շատ։ 10-ամյա Լևա Մելքոնյանը արդեն պատրաստի մոդել ունի, պատից իջեցրեց ու ցույց տվեց, թե իր ձեռքով ինչ է ստեղծել։ Ինքը կարող է բարձրանալ 4 կիլոմետր, գնում է 90-ից 80 կիլոմետր ժամարողությամբ և կարող է նկարել, թե ինչ է կատարվում ներքևում։
Հայաստանում ավիամոդելավորման 100-ից ավելի խմբակներ կան, պահանջարկը մասնագիտության նկատմամբ մեծանում է։ Օրինակ Գյումրիի խմբակը արդեն Ալավերդիում ու Վանաձորում մասնաճյուղեր է բացել, ևս մեկն էլ Երևանում կգործի։